Կարապետյան։ Այդ միջոցառմանը չէ գնացել Եկատերինբուրգ։ Այո, եւ գրեցին, որ ինքը պետք է ելույթ չունենա, բայց հետո ասեցին փորձել։ Չէ, այնտեղ սպիկերների ցանկ կար, տարբեր ԱՊԱ անդամ երկրների վարչապետների, մի քանիսին հանել էին, այդ թվում նաեւ իրեն։ Այս արձանագրենք հիմա։ Արձանագրենք ինչ։ Փաշինյանը, ասենք, մեղմ ասած, լեզու է գտել Եվրամիության հետ։ Խնդիր չունի, չէ, Եվրամիությունից։ Ուրսուլա ֆոն դեր Լայն եկավ, ասեց Եվրամիությունը պատրաստ է։ Իդեպ իր կարգավիճակով առաջին դեմքն է։ Եվրահանձնաժողովի նախագահ։ Հայաստանը կապ չունի, խնդիրներ ունենա այլոց հետ, այդ թվում նաև Ռուսաստանի պատրաստ են օգնել։ Այսինքն արձանագրում ենք մի ուժային կենտրոն, Եվրամիություն, նորմալ հարաբերությունը։ Երկրորդ ուժային կենտրոնը Միացյալ Նահանգներ։ Տրամպի ուղին տրվեց 74% թե 76% ակցիաները տվեցին Միացյալ Նահանգների ինչ-որ տնտեսվարող սուբյեկտներին, այդ տարածքը սկզբունքորեն ինքը միջանցք է, հանձնվել է Միացյալ Նահանգներին։ ԱՄՆ-ի կողմից խնդիր չունի, այդ թվում նաև մեր մոտ հատուկ եզակի մետաղներ կա, ընդերքի հետ կապված Մարկո Ռուբիոներ չէ եկել օդանավակայանում ինչ-որ բան ստորագրեց այդ հանքերի մշակման եւ այլն։ Դա էլ հանձնվեց Ամերիկային։ Այսինքն հանքերը հանձնվել է ԱՄՆ-ին, ճանապարհը կարևորագույն հանձնվել է ԱՄՆ-ին, հակառուսականության կամ Ռուսաստան դեմ պայքարի գործիքը որպես գործիք հանձնվել է Եվրամիությանը, հիմա նայում ենք ուրիշ ով կա։ Իրանի Իսլամական Հանրապետություն, հարաբերությունները Իրանի հետ ինչպեսին է։ Փորձում է մանևրել, փորձում է որպես այդ Տրամպի ուղին չդառնա Իրանի եւ ԱՄՆ-ի շահերի բախում Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մեր երկիրը չդիտվի որպես այդ երկու հզոր միավորների միջև կռվախնձոր մահու կենաց։ Ինքը փորձում է Իրանի հետ ինչ-որ կամուրջներ, ինչ-որ կոմունիկացիաներ, ինչ-որ հարաբերություններ, հա։ Իրանի գլուխը այս պահին մի փոքր խառն է դեռևս, քանի դեռ ԱՄՆ-ի եւ Իսրայելի հետ հարցերը չի լուծել, որովհետեւ Իսրայելը վիժեցնում է ԱՄՆ-ի եւ Իրանի միջև կնքվող պայմանագիրը։ Մի հուշագիր ստորագրվել է, որի մեջ նշված է, որ Լիբանանից պետք է Իսրայելի զորքերը դուրս բերվել։ Լիբանանը այլևս չպետք է հրթիռակոծվի, հրետակոծվի։ Իսրայելը ամեն ասոր այդ հուշագիրը, համաձայնագիրը վիժեցնում է։ Այսինքն քանի դեռ Իսրայել-ԱՄՆ մի կողմից, Իրան մյուս կողմից այդ հակամարտությունը շարունակվում է, Իրանի քայլերը կոնկրետ Հայաստանի հետ սահմաններում այդքան խիստ չի, նա դեռ հիմնական հարցեր ունի լուծելու Իսրայելի եւ ԱՄՆ-ի հետ Իրանը։ Հաջորդ միավորը Թուրքիա-Ադրբեջան։ Այստեղ իր համար հիմնական խնդիրները որն է, պահանջների կատարումը, մասնավորապես նոր սահմանություն։ Բոլոր պահանջները խտացված գալիս են նոր սահմանադրության շուրջ, որտեղ նոր սահմանությունից ցեղասպանության խնդիրն է փակվում, Թուրքիայի համար շատ կենսական, Ադրբեջանի հետ կապված Արցախի խնդիրը ընդհանրապես իրավական առումով մայր օրենքով փակվում է, թեման փակվում է։ Ես չեմ բացառում, որ այդ նոր սահմանության մեջ Հայաստանը կլինի չեզոք պետություն, ավտոմատ կերպով դուրս է գալիս վերպետական ցանկացած ռազմաքաղաքական դաշինքից։ Իսա նշանակում է, որ Թուրքիա եւ Ադրբեջանի նվազագույն եւ վերադարձի խնդիրը, փախստականների վերադարձի խնդիրը երևի թե սահմանության մեջ մի միջանկյալ ձևակերպում կտրվի, նոր սահմանություն նշանակում է Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների բարելավում։ Ու պատերազմ սկսելու այս պահին ռիսկերի նվազեցում։ Բայց նոր սահմանության համար Փաշինյանը պետք է ունենա 2/3 չունի։ Ինչու չունի այլ հարց է, ես ասել եմ, այս պահին իրան պետք չէ 2/3, իրան պետք է ժամանակ մանևրելու Ադրբեջանի Թուրքիայի հետ խաղալու։ Ես նշեցի բոլոր այն պետությունները, որոնք շահեր ունեն Հայաստանի Հանրապետությունում եւ վերջում ամփոփեմ Ռուսաստան։ Այ հիմա այստեղ ոտը քարին առնում։
Հիմա Ռուսաստանը կա։ Եկեք շտապենք, գուցե կկարգավորի, ինքը մտածում է հիմա տեսեք, ինքը պատանդի պատանդի կարգավիճակում է պահում բոլոր այն գործիչներին, ովքեր որ ասում են Ռուսաստանի հետ մենք պիտի ունենանք նորմալ հարաբերություններ, որտեղ մենք տնտեսապես կախված ենք եւ մեր եկամուտի աղբյուրները նաեւ այդտեղից է ունենք այդ կամ քաղաքացիներ։ Հիմա այդ քաղաքացիներն ինքը պատանդի մեջ է պահում, չեք տեսնում։ Թույլ չի տալիս Սամվել Կարապետյանը տնային կալանքի մեջ է, Ռոբերտ Քոչարյանին թույլ չի տալիս գնալ Գագիկ Ծառուկյանը ուղակի բառից բուն իմաստով տերորիտակ է։ Ես ասեմ, որ նույն կերպ նաեւ Սամվել Կարապետյանը չենք մոռանում, որ Սամվել Կարապետյանը 360 միլիոն ներդրում է արել այցում եւ այդ մարդու ձեռքից խլել են։ Նույն կերպ, հիմա ասենք այդ նույնը շարունակվում է Գագիկ Ծառուկյանը, մենք ամեն օր տեսնում ենք մի բան խլում է։ Այնպես որ Հիմա երբ որ ես ասում եմ, ոտը քայլն է առել, այսինքն ճանապարհին խոչընդոտ կա, ասած իմաստը դա է։ Այդ խոչընդոտը այն անձիկ են, որոնց կողմնորոշումը, քաղաքականությունը, կապերը Ռուսաստանի հետ են։ Դա իր համար խոչընդոտ է։ Այդ խոչընդոտը ինքը պիտի ճանապարհից անի։ Միաժամանակ այդ խոչընդոտը առևտրի նյութ է։ Պատական չի ինքը այսօր Ռուսաստանում է Գագիկ Ծառուկյանի օբյեկտները մտցնում է այնտեղ, է։ Սա այնտեղ հա? Խնդրեմ, ամբողջությամբ պարալիզացիա, բայց մարդիկ դուրս են եկել, որովհետև այս մարդը մյուս կողմից էլ աշխատատեղերի հարց է։ Ասեմ ձեզ, հիմա ես նշեցի տարբեր պետություններ, դաշինքներ, որոնք մեր տարածաշրջանում ու Հայաստանում շահեր ունեն, ամենախնդրահարույցը այս պայն Ռուսաստանն է։ Ինքը մյուսների հետ ես նշեցի ավել կամ պակաս չափով ինչ որ հարաբերություններ ստեղծել է, խնդիրներ չունենա։ Իշխանության պահպանման համար խնդիր չունենա։ Այսօր միակ խնդիրը, որ արկա է, դա Ռուսաստանն է։ Ինչ կարող է անել Ռուսաստանը այդ տնտեսական, կարելի ասել քաղաքական որոշումով, տնտեսական որոշակի գործընթաց է իրականացնում, որը կարող է Հայաստանի Հանրապետությունում ներքաղաքական լարումներ առաջացնել աշտանը, կարող է առաջացնել ձմռանը ավելին։ Ուրսուլա ֆոն դեր Լայենն հրապարակավ ասեց, եթե գազի հետ կապված խնդիր լինի Հայաստանի, ապա Եվրամիությունը պատրաստ է օժանդակել այդ խնդիրները լուծելու, այնպես ինչպես Մոլդավիա, Ուկրաինա։ Իհարկե Մոլդավիա, Ուկրաինա տարբերակը մեր մոտ այդպես տեղին չի, բայց ձեզ վստահեցնում եմ, ուղղակիորեն ասվել էր ադրբեջանական գազ, բայց այդ ադրբեջանական գազը մի օրում չի գալիս, դա բավական լուրջ խնդիր է, եթե անհրաժեշտ լինի, ես իմ ընկերներից մեկին, որը մասնագետ է, ինձ տեղեկանք է մասնագիտական տվել, եթե պետք լինի, այդ տեղեկանքի փակագծեր կարելի է բացել, ինչքան ժամանակ տեսականորեն, եթե նայենք ռուսական գազը շատ թանկ է, այդ գազը կամ փակվում է, կամ Հայաստանը չգնում, ապա ինչա սպասվում։ Այսինքն ինչ խնդիրն է, օրինակ գազամուղը ամբողջությամբ ցանցը Գազպրոմին է, այսինքն ռուսականն է, դա արդեն խնդիր է։ Նույնիսկ եթե գազ մտնի, եթե տեսականորեն նայենք իրանական գազը գալիս կարող է հասնել իրանական գազը առավելագույն ճնշումով, մինչև Երևանի մի մասը, բարձեմ ասում, այսինքն Հայաստանի հարավը գալիս է հասնում է Երևան, Հայաստանի կենտրոնական մասը եւ հյուսիս այդ գազը չի գնում։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանն էլ է շատ լավ հասկանում, թե ինչ ես ասեմ, հա։ Այսինքն Ռուսաստանն է իր համար այս պահին, իր եւ իր իշխանության համար խնդիրը Ռուսաստանն է։ Առավել եւս Սահմանադրական դատարանի որոշումից հետո անգամ Ռուսաստանը պաշտոնապես չճանաչեց։ Անուղղակի ճանաչել է, երբ այդ երկրի վարչապետը համատեղ միջոցառումների հետ է մասնակցում է իր հետ, սա անուղղակի ճանաչում է, բայց շնորհավորանք չկա։ Իր համար է խնդիր, թե ինքը հասկանում է, որ Ռուսաստանը եթե տնտեսական է սահմանափակումները շարունակեն, երկիրը բան պայթելու է տնտեսական առումով։ Այսինքն եւ դրա համար ինքը շատ լավ գիտակցում է, ինչքան էլ որ Ուրսուլաները ժպտան ինչ որ բան խոստանան, ինքը հասկանում է, որ այստեղ ինչի կարող է վերածվել։ Դրա համար առևտուր անում։ Դրա համար առևտուր անում, դրա համար ինքը իր թռնելուն զուգահեռ ասում է գնացեք Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս տերորն արեք, դե այնտեղ պարզ է Սամվել Կարապետյանն արդեն իր բռի մեջ է, կալանավորված է, Ռոբերտ Քոչարյանն էր սահմանափակումներ, Անդրանիկ Թևանյանին ձերբակալեք եւ այլն եւ այսինքն ինչքան ողջամիտ մարդ կա մեր երկրում, ինչ է ասում, բոլոր ողջամիտ մարդիկ ասում են նախ եւ առաջ դու ես ավելի խորացրել Ռուսաստանից կախվածությունը, ճիշտ է։ Իր ժամանակ եւ ապրանքաշրջանառությունը շատ ավելի մեծացել է, իր օրոք եւ եկամուտներն են այդտեղից եւ տրանսֆերն է ավելի շատ մեծացել։ Բոլորը ասում են, եթե դու գնում ես
Ռուսաստանի դեմ ինչ որ քայլերի եւ այսօր Ռուսաստանի թշնամու արչեւ Եվրոպայի արչեւ դու դարպասները բացում ես, ուրեմն դու խնդրեմ ես ստեղծելու։ Ինքն էլ դրանց նկատմամբ տերոր անում, որ գնա առևտուր անի։ Իմիջիայլոց այս նույն Ուրսուլայի մասին, որ այսպես հիացած ուրախացել եք, որ գալիս է, շատ հետաքրքիր է, թե իր գործընկերները ինչ են ասում։ Պարոն Ապետյան, ձեզ էլ հետաքրքիր կլինի, մատ լսեք ինչ է ասում։ Вы, главная политическая аферистка нашего времени, хватит прятать глаза, Բայց ես смотреть fake-ա։ на меня. Вы абсолютная лицемерка, которая хладнокровно и расчетливо Հակեք։ пустила Европу с молотка. Վստահ եք։ Вы сидите в этом Դե ինձ кресле ասին не fake-ա։ потому, что вас выбрал народ. Вас никто не выбирал. Вас посадили туда теневые элиты, чтобы вы окончательно выпотрошили наш континент. Вы архитектор нищеты и разрушения. Куда исчезли десятки миллиардов евро европейских налогоплательщиков? Вы отдали их фармацевтическим гигантам через тайные переписки. А потом вы просто стерли эти сообщения в телефоне, как дешевая карманница, которая в панике заметает следы на месте преступления. Вы украли наши деньги, вы уничтожили улики, и после этого вы смеете читать нам лекции о законе и демократии? Какая тошнотворная Շատ լավ, չէ, բացի այս էլ իր այդ կապված բազմաթիվ ելույթներ կան, թե Ուրսուլան ինչ է անում։ Լավ, Գագիկ Ծառուկյան, այս թեմայի մասին խոսենք եւ փակենք հիմա շարունակվում է, չէ՞ դա փաստորեն համատարած է։ Հայտարարություն, փաստորեն մտել են օլիմպիական ինչա կոչվում քաղաք, Օլիմպավան եւ այնտեղ միջազգային սպորտսմեններ են գտնում, բոլորին դուրս են անել։ Մենք ապրում ենք այսպիսի ժամանակներ, այսպիսի օրեր, Թավշյա իրականություն է, նրանք ովքեր որ ընտրել են Նիկոլին, հիմա առերեսվելու են իրականության հետ, ցավոք սրտի մեր ողջ ժողովուրդն է առերեսվելու այս իրականության հետ, ու ստանում ենք այն, ինչ որ արել ենք։ Հիմա մենք դրա պատասխանը ստանում ենք։ Մի այսպիսի լրացում, հա, իր գործողությունների տրամաբանությունը։ Ես ասի, տրամաբանությունը մեկը արտաքին քաղաքական վեկտորն է։ Կոնկրետ Ռուսաստանի հետ խնդիրներ, իր ամբողջ քայլերի տրամաբանությունը Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորումն է, տեսական կարգավորումը, որը այնտեղից հարվածներ չստանա։ Իսկ հարվածները առաջնորդին տնտեսական են լինելու, որը կարող է Հայաստանում առաջացնել խնդրեմ իր իշխանության համար։ Ասում եմ, ես հիմա Ծառուկյանին կբռնեմ, այս բանը սահմանափակումը բանարը, ես Ռոբերտ Քոչարյանին կբռնեմ, Դե ես չգիտեմ, տենց ուղիղ ասում, բայց մոտապես այդպես է, առևտուր է, կոպիտ ասած։ Հիմա սա արտաքին քաղաքական ուղղվածության հետ կապված։ Հիմա ասեմ, ներքաղաքականի հետ կապված եղավ ընտրություններ։ Ինչ է կարծում այն փաստարկները, որ ընդդիմադիր կուսակցությունների եւ դաշինքների ներկայացուցիչները սահմանական դատարանում ներկայացրեցին։ Այդ տվյալների մասին մի բան էլ ավել։ Միջազգային կառույցները, նրանց հետազոտական կենտրոնները, հետախուզական կառույցները գիտեն թե չէ։ Այսինքն նրանք իրավիճակին տիրապետում են, ճիշտ է։ Ինչ է կարծում, դա արդյոք Փաշինյանի վրա միջազգային այդ տարբեր կառույցների ձեռքին գործիք չէ, ճնշման գործիք չէ։ Ինչ որ բաներ ուզելու ավելին, քան սա խոստացել է, իհարկե գործիք է։ Այսինքն, երբ որ քո ներքին լեգիտիմությունը փոքրանում է, քո արտաքին կառավարումը մեծանում է։ Հիմա իր համար արդեն արտաքին ճնշումը քո վրա մեծանում է։ Ճնշում եւ ճնշումով կառավարումը բնականաբար, երբ որ շատ է ստանում, ճնշումը արտաքին ուժը ճնշում է, այդ ճնշման դիմաց ինչ որ բան է ստանում, քո արտաքին կառավարումը մեծանում է, քո ներքին ինքնիշխանությունը փոքրանում է։ Այսինքն միշտ Միացյալ Նահանգներն ու Եվրոպան կարող են օգտագործել, որ դու լեգիտիմ չես, բայց մենք դա ծածկադմփոցի ենք արել, 700 հոգի կալանավորված, քրեական այստեղ չենք կանե, չէ, ճիշտ եք ասում, այստեղ էականը գիտեք որն է, Բարգավաճի խորհրդան չմտնելը։ Այն մնացածը վիճելի է, վիճարկելի է, 1000 հոգի ավել մտան, 50 հոգի լցուն։ Փաստեր, բացահայտ։ Չէ, դա կարող է էական ազդեցություն չունենալ, բայց Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստան կուսակցություն հետ կապված սա այնքան ցցում փաստ է, իր համար ամենախոցելին այս ընտրություններում իր քայլերի ամենախոցելի դեպքն է։ Եվ սա վստահաբար եմ ասում, եւ Միացյալ Նահանգների, եւ Եվրամիության, եւ այն երկրների, որոնք շահեր ունեն, այդ թվում Ռուսաստան, այդ թվում նաեւ Իրան Իսլամական Հանրապետություն, այդ թվում նաեւ Թուրքիա, Ադրբեջան, սա լրջագույն ճնշման գործիք է իր վրա։ Օրինակ հիմա կարող է պահ գա, որտեղ Թուրքիան եւ Ադրբեջանին խիստ կենսական լինի, որ այստեղ սահմանություն պիտի փոխվի։
Գիտեք ինչ են ասելու, ես միտեղ կես կատակ, կես լուրջ ասի։ Զանգում ասում են քեզ 6 օր ժամանակ, 6 Գեգամ Նազարյանս գտնում։ 64-ը դարձնում ես 72-րդ։ Հաջորդ օրը նոր սահմանության գործընթաց ու վերջ։ 6 օր 6 Գեգամ Նազարյան։ Սա էլ իրան պատը տալիս, պատասխանում ասում է 6 օր չէ, 6 ամիս էլ տակ 2 Գեգամ Նազարյանից ավել չեմ գտել ընդդիմության շարքերում։ Օրինակ։ Այսինքն արևմուտքի ձեռքին ոչ լեգիտիմությունը հսկական ճնշման գործիք է։ Իր պահանջները ապագայում, այսինքն մենք այն ինչ որ տեսնում ենք որևիցե պետություն ինչ է ստանում Հայաստանի շահերի հաշվին, այս դեռ միայն տեսանելի մասն է։ Չէ, տեսնում է, բայց ինքը նաև խելք ունի, ինքը հասկանում է, որ Ռուսաստանի հետ եթե հարաբերությունները խզես, տնտեսապես պայթելու եւ կարող է մեծ բում առաջացնի, ինքը այդպես միանգամից չի գծվել, Արևմուտքի ու Թուրքիայի գիրկը։ Ինքը այստեղ փորձում է որ գծվել 2/3, Անժելա, որ գծվել 2/3 կնկարեր, ես շատ տրիվիալ եմ։ Ինձ մեկ-մեկ ասում են, այ տեսեք 2/3 չկարողացավ հավաքել, ասում են չուզեցավ։ Ամենայն լրությամբ եմ ասում։ Օրինակ մի վարքյան, մի րոպե, այդպես է, ես այդպես եմ կարծում, կարող եք չհամաձայնվել։ 2/3 նշանակում է հաջորդ օրից նոր սահմանություն ընդունելու գործընթաց, համաձայն եք։ Հաջորդ օրը իսկ Ադրբեջանը ու Թուրքիան ասում են, սկսում ես նոր սահմանություն։ Մի ամիս քեզ ժամանակ նախապատրաստական նոր սահմանություն։ Իսկ ինչ ասել է նոր սահմանություն։ Օրինակ, ռիսկերը իր իշխանության կրկնապատիկ, եռապատիկ կարգով մեծացնում է։ Իր իշխանության նկատմամբ ռիսկերը նետվող Ռուսաստանից, Իրան Իսլամական Հանրապետությունից, Չինաստանից կարգով է մեծացնում։ Իսկ այդ նշանակում է, որ արդեն շահերի ոչ թե բախումը լինելու Հայաստանում ուժային կենտրոնների, այդ բախումը պատերազմի է վերածելու։ Ընդ որում շահերի բախում, օրինակ Ուկրաինան ինչ է։ Ռուսաստան, ՆԱՏՕ, Ռուսաստան հավաքական արևմուտքի շահերի բախում է, արյունով արդեն։ Ես ինչ եմ ասում, երբ որ պահը գար նոր սահմանություն, կարող է Ռուսաստանն ու Իրանը այնպիսի քայլեր անեն, որ այստեղ մոտապես լինել է ինչ որ Ուկրաինան։ Ընդ որում Ռուսաստանի նախագահը երբ որ ասում էր հանրակրվի արի կողմնորոշվեք եւ Հայաստանը գնում է Ուկրաինայի ճանապարհով, այդ Ուկրաինայի ճանապարհը բազմավեկտ է դու նայ, ինչ է Ուկրաինայում ինչ է։ Բոլոր կուսակցություններին փակել, ընդդիմադիր գործիչներին փակել, առավել ակտիվներին քաջերին գնդակարել, նայեք գնդակարել շարունակությունը, այսինքն ավտորիտար ռեժիմը վերածում տոտալիտար ռեժիմի, մեկ կուսակցություն, մեկ գաղափարախոսություն, պլյուս պատերազմ։ Բա Ռուսաստան նախագահ որ ասում է Հայաստանը գնում է Ուկրաինացման ճանապարհով, մենք բոլոր այդ ասացի ամբողջ սպեկտրը պիտի նայենք, ոչ թե որ ընդամենը ասենք ինքը դիկտատոր է, չէ, այդպես չի։ Եվ սա իր համար, եթե գնար Ուկրաինացման ճանապարհով շատ ավելի արագ ընտրություններից հետո իր համար լրջագույն ռիսկեր է պարունակում։ Իսկ այդպիսի ճանապարհ կարող է գնալ, երբ որ ինքը հավաքել 2/3։ Ես չեմ ասում, որ ինքը օրինակ կարող էր, ասենք, ընտրան խախտումները ընտրության օրը կարգով ավելին անել։ Ավելին մեկը գիտեր, չէ՞ որ համարական դատարանը ինչ որոշում է, չէ՞, կասում, ավելին անելով 2/3 քրակեր։ Բարձ եմ ասում, ինչու չի արել, որտեվ իրան պետք է ժամանակ ու լուր։ Կարող էր ինքը, այո, ես վստահ եմ, հիմա ինձ վստահ լիներ, հիմա կարող էր թողել մենակ վերջին փուլում։ Դուք տեսեք ինքը արդեն 3 տարի այս ճանապարհով գնում է, հազիվ կարողացավ այս ամեն ինչին հասնել։ Չեմ կարծում այդքան հեշտ էր իր համար, պարոն Ապետյան։ Հիմա գուցե 50,000-ը կեղծել է հեշտ է 100,000 ձայնը, բայց 200,000-ը, բայց դրանից են կողմ սահման կա, չէ՞։ Չէ, չկա։ Ոնց որ Զելենսկուն ասեք կամ Սաակաշվիլին ասեք սահման կա։ Սաակաշվիլին չէր անում։ Քանի 100,000 մարդ բանտում հայտնվեն Սաակաշվիլի իշխանության օրը։ Բայց այնուամենայնիվ չկարողացավ, չէ՞, կեղծել եւ թռավ, չէ՞։ Ինչը։ Իշխանությունից։ Բայց այդ ո՞ր էտապում։ Երկու անգամ անցել է, չէ՞։ Դες արդեն երրորդ անգամ անցել։ Չէ, Սաակաշվիլին արտահերթով չի մտել, կիսատով չի մտել։ Ասեմ ժամանակի առումով։ Հարգելիս, Սաակաշվիլու ժամանակ մի քանի 100,000 մարդ բանտերում են հայտնվել։ Սա այդպես չի, մեզ մոտ դեռ այդպես չի, դեռ։ Չէ, դե այդպես 100,000-ներով չն էլի հիմա ասում եմ։ Սաակաշվիլու ժամանակ հարյուրավոր ընդդիմադիրներ սպանվում էին։ Ասում եմ, այստեղ ընթացքի մեջ է։ Բանտում մահացել կամ բան հանգամանքներում, քանի ինքնասպանություն գիտենք հայտնի չի։ Մոռացաք Կուտոյան, Հայկ Հարությունյան, տեսեք ինչ դեմքեր են, 50 քանի մահ բանտերում։ Ասում եմ նույն ընթացքի մեջ է Սաակաշվիլուն վերջում այդ աճացնելու իմաստը ո՞րն էր բերելու։
Ռուսաստանի դեմ պատերազմ 2008 թվականի օգոստոսի 7 պարզ եմ ասում։ Այսինքն ներսում ստեղծում էր ավտորիտար ռեժիմի հենքի վրա տոտալիտար ռեժիմ, մի գաղափարախոսություն, մի կուսակցություն, մյուսներին փակում էր, ճնշում էր, ձերբակալում էր, գնդակարում էր, որ վերջը ինչ լիներ։ Վերջը Ռուսաստանի հետ պատերազմ։ Ռուսաստանում առաջիններից մեկը պետական հեղաշրջման փորձը եղավ 2008-ի օգոստոսի 7-ին, եթե դա անդադ ստանար, դա Ռուսաստանում Կրեմլում տիպ այդեր, Մոսկվայում տիպ այդեր։ Ռուսաստան, ուրեմն ինքը չի ուզում դա եւ հասկացել է ինչ է անում Նիկոլին։ Ինքը փորձում է մանևրել, ինքը փորձում է մանևրել հնարավոր չի, լավ, եկեք այսպես ասեմ։ Ինքը հիմա փորձում է առևտուր անել։ Այն ինչ որ, սա լավագույն ցուցիչն է։ Բաց կթողնեմ, ես չգիտեմ ինչ ասում, բայց այդտեն զուգադիպություն չի լինում, ինքը թռնում է Ռուսաստան, Եկատերինբուրգ, այստեղ ձեր մտնում են այսպես է բան։ Իհարկե։ Սա ինքը ցույց է տալիս, որ Հայաստանում ինքը տերուտնօրինություն անում։ Գագիկ Ծառուկյանի մոտ վերջերս Ռասիա 24 թե Ռասիայի հերոստանգերության լրագրողներ եկել, մեծ հարցազրույց էր վերցրել։ Կհրապարակվի չէ՞ երևի։ Կարծում եմ, այո, հիմա սա ցուցիչ է, չէ, այսինքն Ռուսաստանի, իսկ դա պետական հերոստանգերություն է։ Ռուսաստանի իշխանությունների վերաբերմունքը կոնկրետ Գագիկ Ծառուկյանի որպես Բարգավաճ Հայաստանի կուսակցության ղեկավար, որպես Օլիմպիական կոմիտեի եւ այլն։ Դրական է, խիստ դրական է։ Հիմա այդ դրականը Փաշինյանն ասում է, այդքան պլյուս կա իր վրա, այդ պլյուսը իմ պլյուսն է, ձերը չի։ Որտեւ ինքը կարող է հայտնի շուտով բանտում։ Իմիջիայլոց նկատել եք ոչ մի գործար, ոչ մի արևմտամետ գործի իր սորոսական, ոչ մի քրեական գործեր բան դրանց վրա չկա։ Բացարձակ, դրանք բոլորը։ Գիտեք, չէ, բումերանգի օրենք աշխատում, հիշեք։ Իհոք են Արցախցի են, որ գնաց իրավան պահեց, փակեցին, տեսեք ինչ արեց դեսպանատունը։ Բումերանգի օրենք աշխատում։ Երբ որ այդ մարդիկ որպես ազդեցության գործակալ հայտնեն բանտերում, ես կարծում եմ, այս կողմը եւս լուր կմնա։ Որը ճիշտ չի, ես չեմ ասում, որ դա ճիշտ բան է։ Չէ, չեն հայտնվելու, ինքը չի գնա դրա դեմ։ Ինքը չի գնա Ամերիկայի դեսպանատան մի սորոսականի փակեց, օրինակ եմ բերում, մի անգամից Ռուսաստանից ինչ որ հանրային գործիչներ Անժելա, զուգահեռ, միշտ մենք ունենք մեր երկրում գործընթացների նախադեպ, որը այդ պետությունը անցել է Վրաստան։ Վրաստանում հայտնվեցին, շատերը հայտնվեցին, նրանք ովքեր ժամանակին ընդդիմադիր գործիչներ, այդ թվում Ռուսաստանի հետ բարդրակցական հարաբերություններ։ Մի մեծ տարբերություն, Վրաստանը էգզիստենցիալ հարց չունի եւ Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ այդպիսի հարց չունի։ Մենք ունենք այդպիսի հարց։ Մենք խանգարում ենք Թուրքիային, ես կոկորտին ենք, այսինքն մենք ցես նստենք, ես սպասենք, այս փուլը կանցնի, անցնելու ոնց որ Վրաստանում, չէ, այդ ընթացքում։ Ես ասում եմ Վրաստանում ինչ քայլեր են անում։ Այս տարածքը Թուրքիային պետքա եւ Արևմուտքին պետքա առանց հայերի։ Պատմականորեն դա այդպես էլ չեմ ասում, ադրբեջանցիները, եթե չեք հավատում, գնացեք Արցախ։ Հետո այդ օրինակը այդքան էլ լավ օրինակ չի, որտեղ այդ օրինակով կարող են հանգիստ լինել Վրաստանի օրինակով, ասեն դե մի օր էլ սա կհաղթահարվի, ոնց որ Սաակաշվիլին կվռնդեն, կգա կհայտնվի։ Արևմուտքի համար Սաակաշվիլու պարտությունը, Անժելա, մի րոպե, Սաակաշվիլու պարտությունը Արևմուտքի համար դաս էր։ Իրենք արդեն ունեն փորձառություն, այնպես անել, որ Սաակաշվիլի օրինակով բերված անձը չպարտվի։ 1, երկրորդ Մենք Վրաստանի մասն ենք ասում, Վրաստանը կորցել է 3 տարածք, երկուսը պատերազմով, որոնք ինքնիշխան երկրներ են Ռուսաստանի հետ խիստ բարդրացական հարաբերություններ, երրորդը Թուրքիան տնտեսապես է նվաճել, Աջարիայի մասին է խոսքը։ Ով ասում, որ Հայաստանի ճակատագիրը Թուրքիան այդպես չի դիտում։ Ես կարծում եմ Թուրքիայի Ադրբեջանին ուրիշ բան է, այո, Ադրբեջանին պետքա որ այս տարածքը ամբողջովին իրեն լինի, այստեղ էլ հայ չլինեն։ Թուրքիային դեռևս խաղալու համար պետքա որ լինի Հայաստանի Հանրապետություն, բայց ամբողջովին իր կառավարության տիրույթում։ Ձևական գրվում է ՀՀ, օրներ, դրոշ եւ այլն, բայց ինքը պետք է վերահսկի։ Ինչու՞, որտեվ Հայաստանը գործիք է Ռուսաստանում լրջագույն ազդեցություն մեծացնելու հայերի միջոցով։ 3 միլիոն հայ ապրում են Ռուսաստանում։ Պատկերացեք, եթե Հայաստանը ամբողջովին Թուրքիայի ազդեցության ներքո է, տնտեսապես, արժե համակարգայինով, պատմությունով, մշակույթով, կոմունիկացիաներով, էներգակիրներով, ամբողջովին Թուրքիան վերահսկում է Հայաստանը, ոչ Ադրբեջանը, սրանք տարբեր մոտեցումներ են։ Ադրբեջանը ասում է, մենք ենք գալու ստեղ, հայտնի չլինի, վերջ։ Թուրքիան ասում է, չէ։ Այդպես չի, Թուրքիայի մոտեցումը դա չի։ Թուրքիան ինքը իր արչևից բուֆերային գոտիներ է ստեղծում իր մրցակից պետությունների վրա ազդելու։ Այդ բուֆերային գոտիներից մեկը Հայաստանն է, բուֆերային գոտիներից մեկը Աջարյանն է։
Փաշինյանը իմ կարծիքով Փաշինյանի ամբողջ քաղաքականությունը հետևյալն է, ինքը Հայաստանը դարձնել Թուրքիայի համար բուֆերային գոտի կամ ժողովրդական լեզվով ասած Հայաստանը դառնա Թուրքիայի վիլայետ։ Ալև այդ առումով համաձայն չէ այդ մոտեցման, իդեպ ասեմ ձեզ։ Ալև ասում է, չէ, ասում է, այսին պատմական հայրենիքն է, իմ վրա պրոյեկտ կա Սեֆյանների կայսրություն պիտի վերականգնեն, այդ մեզ Թուրան հետ կապ չունի։ Հիմա տեսեք, ինձ մեղադրում են, ասում են Անժելա, դուք պաշտպանում եք այն մարդկանց, որ 2018 թվականին պաշտպանել են Նիկոլին նախ այս այն որ երախտամորության բանը կա Նիկոլի մոտ եւ ընդհանրապես Մարգարիտան էլ չէ վերջերս խոսեց, ասեց մեր ժողովրդի հետ կապված, որ այսքան բան է արել Ռուսաստանը, ռուս ժողովուրդը ընդհանրապես հայերի համար ոնց են ուրանում։ Հիմա տեսեք, այս պահը կա անշուշտ Նիկոլի բարակային, որ ոնց է ուրանում, չէ։ Ի վերջո, եթե Գագիկ Ծառուկյանին չքվեարկեին, հանրապետականը չքվեարկեր, ինքը չէր դառնալու։ Իհարկե, սա այս ամենը մոռանում է։ Հիմա ինչ վերաբերում է ինձ, որ ասում եք պաշտպան։ Հիմա ես մեղք ունեմ, որ 2018 թվականին 20 ուղեղով մարդ կար, այս 20 գիտակից մարդ կար, որ հասկանում էր ինչ աղետի մեջ ենք, այսպես հորտի հրճվանքով բոլորը գնում էին։ Այդ մի հատ Աղվան Վարդանյաններ գիտակցում, մի հատ Ռոբերտ Քոչարյաններ գիտակցում, մի 5 հոգի հանրապետական կուսակցությունից, չգիտեմ, գիտակցում էին թե չէ, եւ մի 10 մտավորական։ Հիմա դե, բայց այնուամենայնիվ, եթե մարդիկ գիտակցել եւ հասկացել են գոնե միջև պատերազմից հետո եւ հասկացել են եկել են այս կողմ, պիտի այդ մարդկանց իհարկե պաշտպանել։ Պատերազմից հետո, եթե պատերազմից հետո են մնացել Նիկոլի կողմը, սա արդեն աղետ է, դրանց մասին չեն խոսում, բայց այս մարդիկ գիտակցել են, չէ՞, պատերազմից հետո պահանջել են Նիկոլի հրաժարականը։ Ինչի մասին է խոսքը։ Դրա համար էլ, այո, բա ինչ անենք, բա չպաշտպանենք, ասենք Նիկոլը ճիշտ է անում։ Մնացել են, ասենք վերջին մի քանի դիմադրություն է մնացել, դե հայտարարենք, ասենք Նիկոլը ճիշտ է անում, թող բոլոր բաները կոտրի, որ թուրքերը ավելի հեշտությամբ կան։ Ինչի մասին է խոսքը։ Այսպես։ Ինձ իմ ծանոթները կներեք, ասում են մտերիմները, որ օրինակ ազգային ժողովի նախագահի քաղ պայմանագրից թեկնածու ընտրվել է Ռուբեն Ռուբինյանը։ Ասում են, դե ինքը բական ագրեսիվ երիտասարդ է, ինքնահաստատման ինքը խնդիր ունի ինքնահաստատման, ինքը առավել կոշտ քայլերի գնացող է, քան Ալեն Սիմոնյանը։ Ես այդ միտքս ավարտեմ, ես այդ առումով համաձայն եմ, բայց ես ուզում եմ վերահաստատել իմ մոտեցումը առ այն, որ Փաշինյանի երկրում բականի լուրջ իշխանություն, կարելի ասել երկրորդ դեմք, ինչ որտեղ առաջին, որտեղ խորհրդանն է, հա, վարչապետ ընտրում, նշանակվում է մի մարդ, որը Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները կանոնակարգելու, բարելավելու, հարաբերությունները դիվանագիտական ստեղծելու ակունքներում է կանգնած այս իշխանության օրենքը։ Դա Ռուբեն Ռուբինյանն է։ Եվ ըստ այդմ այդ անձի ընտրությունը Հայաստանի քաղաքական իշխանության մոտակա տարիների ռազմավարությունն է ցույց տալիս, այսինքն Հայաստանը պետք է լինի Թուրքիայի հետ առավել սերտ հարաբերություններ բոլոր առումներով, ոնց ուզում եք հասկացեք, որը ըստ Փաշինյանի իմ կարծիքով երաշխիքն է, որ Ադրբեջանը պատերազմ չի սկսի, այսինքն Ադրբեջանը մեր դեմ պատերազմ չսկսելու երաշխիքը դառնում է Թուրքիան։ 1, երկրորդ, ինքը գտնում է, որ Թուրքիայի հետ այդ լավ հարաբերություններն է, որը թույլ կտա որոշակի առումով հակակշռել իր այն արևմտյան քայլերին, որից դժգոհ կարող է լինել Իրանի Իսլամական Հանրապետությունն ու Ռուսաստանը։ Ինքը նաև Թուրքիայով է փորձում հավասարակշռել, հակակշռել։ Թուրքիան շատ հանգուցային երկիր է Փաշինյանի կողմից վարվող քաղաքականության մեջ եւ պատական չի։ Սա այս նկարը ինքնին ցուցիչ է Էրդողանի դեմքով գիրքը կրծքին սրտին սխմած Էրդողանի հետ սա երթման նման ուխտ անելու նման մի քայլ է։ Պարոն Աբեջյան, ես դուք պատասխանում եք, թե ուշադիր լինեք, կտեսնեք, որ հիմա Նիկոլը առաջ է բերել այն մարդկանց, որ մտավոր շատ ցածր ընդունակություններ ունեն։ Ինտելեկտ բառը չեմ օգտագործում, շատ անհարմար կլինի, ասենք, դե ուզում եմ ասել, ինքը շատ իջեցրել է դա։ Հիմա պարզ է, չէ, ծիծաղելի կլինի, ինչ որ մեկը մտավոր բարձր ընդունակությունների մասին խոսի Ալենի, բայց համեմատելու էլ չի Ռուբինյանի հետ եւ հոգեկան առումով ինչ որ անհավասարակշիռ։ Ինչն է, դու կարծում եք միայն Թուրքիային հաճանալու, ինքը նաեւ շատ իջեցրել եւ ցածրացրել է
այս կատեգորիայի մարդկանց վերելով եւ այս մարդը որ խոսում է, ես չգիտեմ, սա իսկապես խուժանապետության մասն է խոսքը, երեք դուք լսել եք, որ ասում է դե լավ է, եկեք այստեղ, այսինքն այնտեղ չգիտեմ ինչ տեղ, մի հատ էս դրեք տեսեք ինչ է ասում, այս անձը։ Ալուգացիները արդեն 2 օր է ընկած բացատրում են իրենց ընտրողներին։ Լավ չէ, ինձ այնքան տհաճ է, դաժե սա ձայնը անո չեմ ուզում լսել, պատկերն էլ հանեք այստեղից։ Ես մի ուրիշ զուգահեռ բերեմ, որովհետեւ մեզ լսողները միգուցե նաև մասնագետների, միգուցե նաև խորհրդի կարգով ապագայում գնահատելու համար որոշակի ինֆորմացիա լինի։ Իմ կարծիքով Փաշինյանը իրեն ներկա իրողությունների մեջ մոտապես նույնականացնում է իրեն իր քայլերը որպես երկրի ղեկավար Քեմալ Աթաթուրքի հետ։ Ուրեմն Քեմալ Աթաթուրքը կարողացավ Օսմանյան կայսրության փլատակների վրա խիստ մրցակցային պայմաններում կարողացավ իշխանություն վերցնել։ Եվ խնդիր դրեց ոչ թե Օսմանյան կայսրության վերականգնում, այլ ինչ մնացել է այդ Թուրքիայից պատառների հավաքում եւ իրական Թուրքիա ստեղծել, ոչ թե Օսմանյան կայսրություն, ուշադրություն դարձրեք։ Պատերազմի դաշտում պարտությունից հետո Փաշինյանը իրական Հայաստան է ստեղծում։ Այսինքն ես կարծում եմ, որ Փաշինյանի եւ Քեմալ Աթաթուրքի մոտեցումները երկրի ներկային եւ ապագային բավականին մոտ են, նույնական են։ Ընդ որում Քեմալ Աթաթուրքը իր մրցակիցների նկատմամբ խիստ անողոք է եղել, դպասմցես։ Խիստ։ Մի քիչ շատ է գերագնահատում, ինքը մեծ հայր է իրականում Աթաթուրքը Թուրքիայի համար, ինքը կարողացել է պահել, պահպանել Թուրքիան այդ սահմաններով, ինքը իսկ Նիկոլը ոչ մի տարբերություն չկա, Նիկոլի, Մոլդովայի նախագահի, Վրաստանի, իրանք արևմուտքը գտել է այդպիսի կերպարներ, որոնք պատրաստ են գնալ իրենց սեփական ազգի ազգային ինքնության դեմ, ոչնչացնել դա եւ ինքը մեր կոնկրետ բոլոր քայլերով գնում է մեր ազգային ինքնության դեմ, այնպես ինչպես որ Մոլդովիա, ինչպես որ Վրաստանը, այնպես արևմուտքը, այնպես ինչպես որ Ուկրաինայում ազգային ինքնության դեմ գնացող ման գործիչներ են գտել, ինքն էլ ընդամենը այդ բոլոր հիմքերը, եթե հետևեք իրեն, որ ազգային բոլոր հիմքերը սախոցով դրած բան կտրում է։ Հիմա ես մի անգամ էլ ասեցի, ինքը գործարարները ազգային այդ բոլորը դրած ինքը բանով կտրում է։ Իմիջիալոց որոշեցին մեր ընդդիմությունը որոշեց որ պիտի վերցնի մանդատները եւ շատ ճիշտ արեցին, որովհետեւ եթե ընդդիմադիր ինչ որ շերտեր գոյացել են, ընդդիմադիր ուժեր, այսքան ձայներ են հավաքել, ես մի անգամ էլ եմ ասել, դա մեր նման հարթակների եւ ձեր նման գործիչների շնորհիվ է եւ նաեւ անշուշտ այդ բարձր ամբիոնում այդ իրենց խոսքը հնչեցնող ընդդիմադիր գործիչների, ընդդիմադիր падգամավորների գործունեության շնորհիվ է, որ մենք ունենք նաեւ ընդդիմադիր այդպիսի շերտ։ Հիմա ես ուղղակի չեմ հասկանում, բան է փողոցային պայքարը սկսում են մի հատ ինչ որ խումբ կա գյադաների, սկսում են ամբողջ օրը դա ծաղրել, քննադատել, չգիտեմ ինչ անել, ասել սա է, հա ինչ անենք, հիմա մի անգամ պարտվեցինք, երկրորդ անգամ կարող ենք, կարող 10 արևմուտքը 1000 անգամ եմ ասել, չի օգնում։ 40 տարի դրած սղոցը դրած այս սղոցումը միջև իր նպատակին հասնում է։ Քանի անգամ փորձեց։ 2008-ին մեր մոտ փորձեց, դրան 90-ականներին փորձեց, չստացեց, հետևողական հասավ նրան 2018-ին ստացվեց։ Հիմա Վրաստանում տեսեք ինչ է անում։ Ձախողել է, չէ, Իվանիշվիլին ազգային ուժ է եկել, չէ, իշխանության։ Արևմուտքը բողոքում է, լացում է, դժգոհում է, չէ։ Սղոց առած կտրում է միջև որ նորից ստացվի։ Հիմա մեր մոտ մի անգամ չի ստացվել, չէ, ծաղրեք։ Էմի 10 ազգային գործիչ կա, բոլորը ծաղրեք։ Երկրորդ անգամ չի ստացել փողոցային պայքարը, բոլորը սկսեք ծաղրել։ Հիմա ասենք խորհրդարան գնացեն, ասում է, ինչ է, մարդիկ բոլորը իրար նման են, դուք ինչ գիտեք, ուժեղ Հայաստանը իրան ոնց է պահելու։ Բա ի՞նչ է ձեր առաջարկը։ Ուզում եմ հասկանալ, մանդատ մի վերցրեք։ Փողոցային պայքար դուք տեսնում եք, այս փուլում հասունացած չի ստացվում։ Բա ինչ անեն։ Ինչ ո՞րն է էլի պայքարը, մա դուք բացատրեք։ Պարոն Ապետյան, բա ո՞րն է պայքարը։ Այսինքն իրանք իրանք ստացած ձայները, մանդատները չվերցնեն, այն խուժանները կոռուպցիայով անցած մարդիկ, բռնությամբ, տերորով անցած մարդիկ գնան խորհրդարան, ո՞նց թե։ Իսկ դուք ինչ գիտեք, վաղը չեմ իսօր ինչ զարգացումներ կարող է լինել եւ այդ մանդատները որտեղ կարող են պետք գալ։ Ինչ գիտեք, ինչ process-ներ են գնալու։ Ուրեմն ասեմ, նախ հարցադրումը մանդատ վերցնելու ճիշտ չի։ Այտենց հարցադրում գոյություն չունի։ Վերցնելու հարցադրում գոյություն չունի։ Դու ցուցակով քո ուժը հաղթելա կենտրոնականը հաստատելա, դու արդեն վերցրած ես։ Դու ընդհանրապես մանդատից պիտի հրաժարվես։ Ասեմ ասում, կենտրոնականը երբ որ հայտարարում արդյունքները, Սահմանադրական դատարանը
իր կնիքը վերջնական վերձիկը դնում է, դու արդեն падգամավոր ես ցուցակով, դու ընդհանրապես պիտի հրաժարվես, եթե ցանկանում ես, ու վերջ, ընդ որում այդ հրաժարումը լինում է անհատական, ոչ թե խմբակցությունն հրաժարում։ Սա առաջին, կարծում եմ այդպես է իրականությունը։ Ուղղակի մենք քարոշչական առումով ենք ասում էլի վերցնել չվերցնել։ Հիմա երկրորդ, ընդդիմության ցանկացած գործիք իշխանության դեմ, եթե իշխանությունը տանում է հակազգային, հակապետական քաղաքականություն, ցանկացած գործիք աշխատող է, ցանկացած, այդ թվում նաև, եկեք այսպես նայենք, հա, ասենք, այդ գործիքը դու չես վերցնում, այդ գործիքի տեղը գալիս են, օրինակ Վրաստանի օրինակն եմ բերում։ Վրաստանում չվերցրեցին։ Կարապետյան շատ ճիշտ է գրել 2024-ին Վրաստանի ընդդիմությունը որոշեց բոյկոտել խորհրդարանը եւ չվերցնել իր մանդատները, փորձելով լեգիտիմության ճգնաժամ ստեղծել 53% ստացած իշխանության համար։ Իմիջիայլոց այս այն ընդդիմության մասին է խոսքը, որ ողջ հավաքական արևմուտքը, Եվրոպայով, Ամերիկայով բոլորը թիկունքին կանգնած են, մեր ընդդիմության նման չի, որ ասես կիսատ պրատ Ռուսաստանը չգիտես, կանգնած է թիկունքին, թե կանգնած չի։ Այսքան երկիր կանգնած, տեսեք ինչ վիճակում հայտնվեց այս ընդդիմությունը, սակայն արդյունքը եղավ հակառակը։ Միատար խորհրդարանը ընդդիմության բացակայությունը ոչ թե թույլատրին, այլ ավելի ամրապնդեցին իշխող ուժին, որի վարկանիշը 2026 թվականին հասել է ռեկորդային 56%-ի։ Հիմա դուք դա եք ուզում, որին ցուցակի են մնացած մարդկանց տանի կամ մի հատ օրենք ինչ որ բան փոխի, այն արևմտամետներին տանի, մի անգամից սահմանադրությունը փոխի, ասի դե նա։ Ես թվերի, Անժելա, ես թվերի լեզվով խոսեմ, եւ այդ իրողությունը անպայման պետք է հաշվի առնել։ Հայաստանի Հանրապետությունում 2.5 միլիոն ընտրող կա։ Նվազագույնը 5 միլիոն ընտրող Հայաստանի Հանրապետությունում չի, արտագնա աշխատանք հիմնականում։ Դա կմնում է 2 միլիոն։ 2 միլիոնից 1.5-ը գնացել է ընտրատեղամաս, 75% է իրականում փաստացի Հայաստանում բնակվողներից գնացել։ Այդ Ռուսաստանից մի քանի տասնյակ հազար հայեր, որ եկել են, նախորդ տարիների համեմատ նույն թիվն է աշխատել, տենց առանձնապես մեծ պատոկ հոսքել չի եղել։ Այո։ 75% մասնակցել են ընտրությանը, սա գիտեք, ժողովրդի ինչ ակտիվություն է։ Օրինակ այդ ակտիվության Բուլղարիայում եւ Հունգարիայում իշխանափոխություն եղավ։ Այս վերջերս։ Այդ ակտիվության 70-75%։ Հիմա 75% ակտիվություն ունեցող բնակչության ընդդիմությունը ինչ անի։ Արարատի ցիրիկում փողոցներում ինչ անի։ Իհարկե մանդատը գործիք է։ Հիմա հեգնում են, դե գնա, չգիտեմ ինչ որ բան, տանձ աշխատի եւ այլն, տխմարությունները։ Ցանկացած հարթակ, ցանկացած միջոց, ցանկացած գործիք պիտի օգտագործվի ու վերջ։ Հակառակ պնդումները ես կարծում եմ իրականություն ցերու է։ 2018-ին որ տարվա սկզբին ասեին Նիկոլը կարող է գա իշխանության, կասին ավելի տխմարություն կարող եք դուրս տալ, չէ՞։ Եթե այդ նույն խորհրդարանը չգնա չքվեարկել։ Իսկ հիմա դուք պատրաստ եք այնտեղ 30 քանի падգամավոր են գնում։ Լավ, հիմա ես ուրիշ բան ասեմ։ Ուրիշ բան ասեմ։ Ահա։ 41-42 падգամավոր։ Դուք ինչ գիտեք, որ վաղը չեմ իսօր այդ քվեարկելու անհրաժեշտությունը չի լինելու, երբ որ ես նույնիսկ չեմ ուզում այդ հարցը, այս գոնե իմ ներկայությամբ այս տաղավարից քննարկելու թեման է։ Նորից եմ ասում, ցանկացած գործիք, որը իշխանության քաղաքականությունը, որը հարվածում է մեր երկրի ազգային պետական շահերին, ցանկացած գործիք, եթե խոչընդոտ անսանող, եթե ցախողում է, ընդդիմությունը պիտի օգտագործի։ Վերջ մնացած խոսակցությունները բայց հիմա հանգիստ չպիտի նստի։ Բամբասանք ու զարզակությունն է, ոչ ավել ու ոչ պակաս։ Բայց ընդդիմությունը պիտի միասնական գործի, հիմա տեսեք։ Այդ այլ հարց է, Ծառուկյանին գնացել չէ, բնավ պիտի բոլոր ընդդիմադիր գործիչները այնտեղ լինեն։ Այո, Անդրանիկին տարել են, բոլորը պիտի պատրաստական լինեն։ Ճիշտ է, իհարկե։ Այն մյուսներին էս ամենը պիտի շատ ման կազմակերպված լինի։ Այսինքն ընդդիմությունը Հիմա պիտի առավոտ շուտ հենց հիմա խորհրդանական եւ հայտարարություն Անժելա, խորհրդանական եւ Ռոբերտ արտախորհրդանական ուժերը միացան ճակատով պայքարի նոր մարտավարություն են մշակում, այս նոր գործիքով հանդերձ սկսում են հաջորդ քայլերը, այսինքն այդտեղ բան չկա, էլի երկրորդ կարծիք լինել չի կարող։ Դե մնացածը ընդհանրապես բան է, զավզակության, ասենք, չգիտեմ ինչի, այդտեղ բամբասանքի եւ այլն։ Նման խոսակցություններ այդպես չի։ Չէ, հետո դրանց ասենք ընդդիմադիր ինչ որ իբր թե ընդդիմադիրներ կան, ավելի շատ են ընդդիմությանը քննադատում, քննարկում, քան թե բանին, ասենք
Ես դա գտնում եմ ամենակիչը այդ մարդիկ ինքնահաստատում են իրաց եսի խնդիրն է եթե մտածում ես պետության տեսանկյունից թե ոնց կլինի որ մեր երկրի շահերը մարդիկ հասունանում են Էդգար Ղազարյանը օրինակ հասունացավ քաղաքականապես հասուն չէր Էդգար Ղազարյանն ասում էր եկեք սա անենք հետո նա տեսա քաղաքականապես հասունացավ տեսա որ ճիշտ է պահ եկելա պետք է գնան դա նորմալ է մարդիկ քաղաքականապես հասունանում են հիմա կարող է ազդեցության տակ լինել կամ կարող է այդ գիտակցումը չուներ որ դա ինչքան կարևոր է պետք է այն ժամանակ ասում էր բանը սա պետք է անեն հիմա դա գնում է ինտեր կողմը ուրեմն ես ցանկացած նման քննադատություն ընդհանրապես այդ քննադատողների իրանց եսը սпасարկելու համար է ոչ ավել ոչ պակաս ոչ մի ռացիոնալ խելամիտ բացատրություն եւ փաստարկ չկա եւ ոչ մեկ թող մեծ չխոսի այն որ մենք падգամավոր ենք եղել ես ենք եղել դուք այն ժամանակ ունեցել եք շատ լավ հարաբերություններ իշխանությունների հետ եւ դրա համար ձեր համար հանգիստ նստած բան է ընդդիմադիր падգամավոր եք խաղում հիմա բոլորովին ուրիշ իրավիճակ է դուք չեք տեսնում ինչա կատարվում Պարիզ բուն իմաստով տերորի տակ են այս ընդդիմադիր 3 ուժեր ովքեր որ առաջատարներին այս ընտրություններին այդպես է մենք ինչպես պատրաստական եղել ենք մենք ընտրությունների նախաշեմին մեր նվազագույն խնդիրը մենք կատարեցինք մենք ես նկատի ունեմ զանգվածային ընդդիմադիր լրատվամիջոցները եւ փորձագիտական շրջանակները մենք մաքսիմում արեցինք այնպես որ մեր բնակչության իրական 75%-ը գնաց ընտրատեղամաս իդեպ ես հիմա զուգահեռում եմ Երևանի քաղաքապետի ավականու ընտրությունների ժամանակ Երևանից 28% է գնացել զգում եք տարբերությունը ինչքան է Այսինքն մենք կարողացանք մարդկանց բացատրել, համոզել, հորդորել, գնացին։ Չէ, թե ինչ մեկը չգնահատի, պարոն Նահապետյան, դա ակնհայտ է։ Այլ խնդիր է, թե ինչու չեղավ այնպես, ինչպես ուզում ենք, դա այլ խնդիր է։ Եվ կարծեմ նույնիսկ դրա պատասխանը միշտ տվել եք, որտեվ այն բան չի էլի, ինձ մենք սովորական ընթացքի մեջ գտնվող երկիր չենք։ Մեր երկիրը այո, օկուպացված է, եւ այդպես հեշտ չի ստացվել, որ դուք տենց հեշտ պատկերացնում եք։ Այսինքն արտաքին դերակատարներ կան, այնպես չի որ դու Փաշինյանից ես վերցնում իշխանությունը։ Ապտի գնան միացած այդ բանը թուղթը քվեարկեն վերջ արդեն վերջը չէ մենք այդ վիճակում չենք որ մի հատ սովորական քվեարկությամբ մենք պիտի բան անենք ազատագրվենք էլի այդ վիճակում ենք մենք ոչ այդ դրա մասին ես միշտ ասում հիմա կոչ բոլոր նախկին խորհրդարանական ներկա խորհրդարանական ընդդիմությանը արտախորհրդարանական ուժերին ձեր ուժերը հնարավորինս մեկտեղելու համատեղելու խնդիր կա նպատակը հստակ է ընդհանրապես պիտի համատեղել Դրսի պայքար, խորհրդանի պայքար, քարոզչական պայքար էս լրատվամիջոցներով ավելի ուժեղացված, էստերի պայքար, այո։ Չէ, անհավասար պայմաններ են, ողջ արևմուտքը կանգնած է իր լրատվամիջոցներով հասարակական, հա, բայց ազգային է, երկիրը դա լրացուցիչ քառապատիկ, հազարապատիկ ուժ է, չէ։ Այնտեղ կարող է չգիտեմ ինչքան փող է լինի, բայց այստեղ գիտակցում կա, չէ, որ սա ազգային ինքնության եւ այնքան գոյություն։ Պարզ ասեմ, մեր ժողովուրդը հստակ գիտակցում է, որ ճշմարտությունը, որով ինքը պայքարում է, իր հետ է։ Մեր դիմաց հակառակորդը օկուպանտ է։ Մեր խոսելու շնորհիվ է, որ ինչպես ասեց 70 քանի տոկոսը գնացել է ընտրության։ 50 քանի տոկոսը կամ իրան այդպես են ասում 40 քանի տոկոս ընդդիմությունը ձայն է ստացել։ Այդ նաև մեր շնորհիվ է, այդ որ ասում եք ուշը, որտեվ մարդկանց ուղեղներին պետք է հասնեն։ Եթե ձեզ թվում է դուք այդքան խելոք եք, ես ասեմ, որ հավաքական արևմուտքը այս գործիքակազմերը ունի եւ ինքը շատ ավելի խելոք է ինստիտուտներով եւ իրենք ի տարբերություն ձեր նման մարդկանց կամ մեզ չգիտեմ ինչ, իրենք շատ վաղուց էին հասկացել, որ նման գործիքակազմերով պիտի տիրել, իշխել, գրավել այդ երկրները։ Հիմա մենք այս լավ թե վատ այս գործիքակազմերով փորձում ենք դիմադրել, ինչ որ էշություններ, տխմարություններ եք դուրս տալիս, ում համար եք խոսում Ձեր նման տխմարների, որ ինչ-որ բաներ հələ դեռ տեղ չի հասել, որ տեղ հասնի, ինչ-որ մեկը սենց գրառում է։ Հիմա ոչինչ սխալվում է, ես էլ եմ շնորհակալ։ Համբերություն։